Էներգոարդյունավետության բարձրացումը բնակելի եւ հասարակական շենքերում շարունակում է մնալ կլիմայական դիմադրողականության եւ կայուն զարգացման կարևոր ուղղություններից մեկը։ Հայաստանում այս ոլորտում իրազեկվածության բարձրացման եւ գործնական հմտությունների զարգացման նպատակով իրականացվում են մի շարք նախաձեռնություններ։ Իջևանում անցկացվել է էներգոարդյունավետ լուծումներ հանրային ցուցահանդեսը, որի ընթացքում ներկայացվել են էներգախնայող եւ վերականգնվող էներգիայի ոլորտի ժամանակակից տեխնոլոգիաներ ու լուծումներ։ Մեր հիմնական նպատակն է բարձրացնել բնակչության իրազեկվածությունը եւ տալ գործիք իրենց շենք շինությունների էներգետիկ խնայող վիճակի գնահատման։ Մասնավորապես մենք էլեկտրի եւ էլեկտրոնային գործիք ենք տրամադրում եւ թղթային տարբերակներ, որի միջոցով մարդը կարող է ինքնուրույն էներգետիկ աուդիտ իրականացնել իր շինության համար։ Նախորդիվ եղել ենք Գավառ, Կապան, հիմա արդեն Իջևան համայնքում ենք եւ հաջորդիվ լինելու ենք Գյումրիում, եւ առանձնահատկությունն այն է, որ պոտենցիալը շատ մեծ է եւ մարդիկ սկսել են մտածել ու որոշները նույնիսկ նախաձեռնել են, պլյուս նախորդիվ իրականացվել են մարզում նախագծեր եւ բնակչությունը որոշակիորեն տեղյակ է, որ կան շինություններ, ովքեր էներգետիկ խնայողության են անցել եւ որքան լավ ցուցանիշներ ունեն, ուստի հետաքրքրությունը մեծ է այդ իմաստով։ Ցուցահանդեսին ներկայացված է նաև Արևային էներգետիկայի հայկական ասոցիացիան եւ ասոցիացիայի կազմում ներգրավված մի շարք կազմակերպություններ, որոնք նաև առաջարկում են էներգախնայող լուծումներ, այդ թվում արևային էներգետիկայի նորագույն լուծումներ։ Միջոցառումը մեկ հարթակում համախմբել էր ոլորտի ներկայացուցիչներին, մասնագետներին ու հետաքրքրված քաղաքացիներին։ Այցելուները հնարավորություն են ունեցել ծանոթանալու ներկայացվող սարքավորումներին, հետևելու դրանց աշխատանքի ցուցադրություններին և մասնագիտական խորհրդատվություն ստանալու էներգիայի արդյունավետ օգտագործման վերաբերյալ։ Ցուցահանդեսին մասնակցել են ոլորտի տարբեր ընկերություններ և մասնագետներ, ներկայացնելով էներգոարդյունավետ շինարարական նյութեր, ջեռուցման և լուսավորության ժամանակակից համակարգեր, ինչպես նաև արևային և այլ վերականգնվող էներգիայի լուծումներ։ Արևային էներգետիկայի այս քարոզչությունը, լոբինգը Հայաստանի Հանրապետությունում շատ կարևոր է, որտեղ ինչպես մենք արդեն հասկացել ենք, սա էներգետիկ ոլորտում Հայաստանի Հանրապետությունում ապագային միտված ոնց որ շատ կարևոր մի իրադարձություն է, ու ժողովուրդը արդեն կամաց-կամաց հասցրել է զգա սրա ոնց որ կարևորագույն կողմերը։ Եվ կարծում եմ կամաց-կամաց սրա ընդլայնումը Հայաստանի ողջ տարածքում, Հայաստանի ողջ համայնքներում շատ կարևոր ու արդի է։ Էներգոարդյունավետ լուծումներ հանրային ցուցահանդեսը կազմակերպվել էր GIZ-ի «Կայուն էներգիա հանուն Հայաստանում կլիմայակայուն համայնքային զարգացման» ծրագրի շրջանակում Avenue խորհրդատվական ընկերության և Զենիթ ակադեմիայի նախաձեռնությամբ։ Ցուցահանդեսին նախորդել էր տեղեկատվական սեմինարը, որի ընթացքում քննարկվել էին էներգախնայողության և էներգոարդյունավետության ոլորտում կիրառվող հիմնական լուծումներն ու մոտեցումները։